Հարց համար 34. Արարատի եւ Արմավիրի մարզերում ձկնաբուծարանների պետական աջակցության միջոցառումը հաստատելու մասին հարցը։ Զեկուցող էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյան։ Համեցեք, պարոն Պապոյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Նախագծով նախատեսվում է աջակցություն տրամադրել Արարատի եւ Արմավիրի մարզում գտնվող արդյունագործական ձկնաբուծական 135 տնտեսություններին, որոնք զբաղվում են իշխանի եւ թառափի բուծմամբ, ինչպես նաեւ բեղմնավորված ձկնկիթի ու խավիարի արտադրությամբ եւ նույն ժամանակ պարտադիր պետք է հանդիսանան ավելացված արժեքի հարկ վճարող։ Աջակցությունը տրամադրվելու է միանվագ փոխհատուցման ձևով հետևյալ բանաձևով. 2016 թվականի առաջին կիսամյակի ընթացքում ձեռք բերված ձկան կերի մեկ ամսվա միջին արժեքի 20%-ի չափով, ընդ որում 1 կիլոգրամի համար հաշվարկել ենք 900 դրամ արժեքը։ Անհրաժեշտությունը այս ծրագրի պայմանավորված է ձկան եւ ձկնամթերքի արտահանման սահմանափակումների արդյունքում որոշակի ֆինանսական դժվարություններով, որոնք ունեն ձկնաարդյունաբերողները, որպեսզի դրանք մեղմենք, որպեսզի նրանք կարողանան մի կողմից ինքնարժեքը իջեցնելով հնարավորություն ունենալ ներքին շուկայում որոշակի գներ իջեցնել եւ դրանով նաեւ մենք կարծում ենք սպառումը ավելացնել եւ միևնույն ժամանակ իհարկե արտաքին շուկաներում էլի ինքնարժեքի իջեցմամբ հնարավորություն ունենան նոր շուկաներ կարողանան գտնել, որպեսզի նոր շուկաներում մտնեն։ Ծրագրի շրջանակում կարևոր է, որ կերը պետք է ձեռք բերված լինի պարտադիր սերտիֆիկացված, այսինքն պետք է լինի սերտիֆիկացված կեր, որը համապատասխանի եւ ԵԱՏՄ եւ ԵՄ ստանդարտներին։ Մնացած կետերը արդեն վերաբերվում են այն, այսպես ասած, մեխանիզմներին, թե ինչպես կարող են տնտեսվարողները դիմել, որպեսզի այս աջակցությունը ստանան։